Կասեք, խնդրում եմ, ակցիայի խորհուրդը եւ ինչու են բոլորի ձեռքերը շղթայված։ Դուք գիտեք, որ Ծաղկազարդի տոնին մեր Դավիթին Մինասյան այստեղից բերման ենթարկեցին եւ երիտասարդները Հայաքվեի շատ մտահոգ են այս հարցով եւ փորձում են իրենց ձայնը բարձրացնել։ Բոլորս Դավիթ ենք, բոլորս այս պահին անազատության մեջ ենք եւ նպատակը այն է, որ հասարակությանը համախմբել եւ փորձել պայքարել Դավիթի ազատության համար, քանի որ Դավիթը ոչ մի մեղք չի գործել, փորձել էր մասնակցել պատարագին եւ այդ գեղեցիկ տոնը վերածել են իրենց ընտանիքի համար ամենադժոխքային օրվան։ Դավիթը այս պահին գիտեք, որ գտնվում է վերակենդանացման բաժանմունքում եւ պետք է հայտնենք մեր աջակցությունը, կանգնենք Դավիթի ընտանիքի կողքին եւ փորձել որոշումների վրա ազդեցություն ունենալ։ Քանի որ երիտասարդներն են այս ամենի հեղինակը, իրենք են ապագա տերը Հայաստանի եւ չեն կարող անտարբեր անցնել։ Խնդրում եմ եւ բոլոր լրագրողներից անչափ շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք։ Մեր երիտասարդները շատ մեծ պատասխանատվությամբ եւ կարելի է ասել մարզերից, ամենատարբեր մարզերից այսօր մեծ դժվարությամբ հասել են այստեղ, որպեսզի իրենց աջակցությունը հայտնեն Դավիթին։ Մենք այսօր բոլորս Դավիթ ենք։ Շնորհակալ եմ։